من لساتينك ديال كوغميت خصكس هما قراورسان գլխին لساتينك ديال كوغميت كيرت կառուցողական որակում ստացած Ալիևի արձազրույցը իհարկե ագրեսիվ էր հայտարակ ագրեսիվ لساتينك նաև ձեր խեղճուկրակ պատասխանը ինչու եք այդքան վախեցած արձանագրել բառը շատ եք սիրում արձանագրում եք որ բոլոր առաջարկները Ալիևը մերժում է Հիմա էլ նոր բան եք առաջարկում, սպառազինությունների փոխադարձ վերահսկում։ Անկեղծ ասեք, միամիտ եք, թե ուրիշ բան։ Ալիևը թույլ է տալու քեզ վերահսկել Ադրբեջանի սպառազինությունը, թե սա էլ է միակողմանի զիջում լինելու։ Չեք տեսնում, որ կեղծ խաղաղությունը ձախողման օրակարգ։ Չեք տեսնում, որ կեղծ խաղաղությունը ձախողված օրակարգ է, ինքդ էլ ես ձախողված։ Անկոչյան, լրություն, լրություն դալիչում, պարոն Ալեքսանյան, լրություն դալիչում, լրություն դալիչում, պարոն Քոչարյան, պարոն Քոչարյան, պարոն Քոչարյան, նախ կորեկտ եղեք, Հայաստանի Հանրապետության, հասկանում եմ Եզակի դեպքը, որ ընտրված ղեկավարը ու ձեր համար դա զարմանալի է, դուք դրա փորձը չունեք, բայց կորեկտ եղեք, որպեսի սենց իրավիճակ դահլիճում չլինի։ Հարցին կպատասխանի ընտրված Հայաստանի Հանրապետության ղեկավար Նիկոլ Փաշինյանը։ Բարդվածը դուք եք ես պահին։ Ես խորդ կտայի ձեզ հաջորդ անգամ այդ նույն հարցը փորձել հանգավորել, որպեսի չորրորդ դասարանի պատշաճ ոտանավոր դառնա եւ գուցե որոշակի դիտումներ եւ հետաքրքրություն առաջացնի, բայց ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ դուք դպրոցական հանդեսում չեք եւ ազգային ժողովում պետք է կարողանալ պատշաճ պահել։ Հակառակ դեպքում կարծում եմ առիթներ կունենաք վերհիշելու, թե որտեղ եք գտնվում։ Սա ես ձեզ հորդորում եմ։ Եվ հույս ունեմ այս հորդորը կրկնելու առիթ չեք տա։ Արձագանք։ Շնորհակալություն։ Ուրեմն այստեղ մենք ձեզ կարանք հորդորենք, որ որպես երկրի ղեկավար հազարավոր մարդկանց զոհվելու պատճառ դարձած մի ամբողջ հայրենիք կորցնելու ուղիղ պատասխանատուն այստեղ էս մանկական բաներով չզբաղվի ու ինձ ինչ-որ բաներ չհորդորի։ Ես հստակ ձևակերպել եմ իմ ասելիքը, թշնամի երկրի ղեկավարը խոսում է ինչ-որ բաներից, որին շատ թույլ խղճուկ պատասխանալնում ու ինչ-որ անհասկանալի առաջարկ։ Այսքանը։